2018 թվականի ապրիլի 9-ին ըստ էության սկսեց աշխատել հաշվեքենիշ պալատը հաշվեքենության գործառույթով եւ ինքս մասնակցել եմ տարբեր հաշվեքենությունների եւ ղեկավարել եմ պարոն Բաբաջանյան, այո, 4-ը դեպքով, 2-ը էներգետիկ ոլորտիներ վերաբերում, 2-ը պաշտպանության, 4-ով էլ կան հարուցված քրեական գործեր։ Եվ ես նշեցի նաեւ իմ խոսքում, որ այսա շատ կարևոր գործիք է, որ կարողանում ենք հենց հաշվեքնության ընթացքում, եթե հայտնաբերվում են առերեւութ հանցագործության հատկանիշներ, դա ախտորոշել, դա բարձրացնել վերև, դարձնել հաշվեքենիշ պալատի ուշադրության առարկա։ Իհարկե նրանք են որոշողը, նկատի ունեմ, կոլեգիալ մարմինն է որոշում նյութերը ուղարկվի թե որ, բայց սա պաշտոնական գործընթաց է։ Եվ այս օրենքը համարագրել է, որ ամբողջ հաշվեքենության գործընթացը պիտի փաստաթղթավորվի, եւ շատ կարեւոր է, որ կա նաեւ հնարավորություն հաշվեքենությունը չկանգնեցնելու։ Օրինակ նույն էներգետիկ ոլորտում կային դրվագներ, դրանք հայտնաբերվեցին, այսինքն ստեղծեց որոշակի ապացուցողական բազա, դա բավարար էր հաշվեքնողի համար, օրինակ ինձ համար, եւ ես հարցը բարձրացեցի, բայց շարունակեցի հաշվեքնությունը նաեւ մյուս ուղղություններով։